Մարտոնու տարածաշրջանի ներքին գետաշեն գյուղը հիմնվել է 1820-30 թվականներին։ Այսօրվա ներքին գետաշենցիների նախնիները ներգաղթել են Մուշից ու Արաշկերտից, ու առաջինը, ինչ կառուցվել է տներից հետո, դա ջրաղացներն են եղել։ Ջրարատարգիչի գետը դրան հարավություն է տվել։ Նման մի ջրաղաց է Թաթուլյաների ջրաղացը ներքին գետաշենի ձորում։ Այն աշխատացրել են Սերնդեսերուն, ու ջրաղացպանի մասնագիտությունն էլ անցել է հորից որդուն։ Ջրաղացն աշխատել է մինչև անցյալ դարի 70-ականները, իսկ այնուհետ անգործության մատնվելով աստիճանաբար փուլ է եկել։ Վերակառուցել են 1974 թվականի կնոջս հետ, երկուսով ենք այս բոլոր աշխատանքները կատարել, ես շինարար չեմ, բայց պարզապես որ քարը, որ վերցրել ենք, նույն տեղն էլ դրել ենք, ամեն մի քարը դրվել է իր տեղում, կառուցվել է նախկին ոճով, եւ այստեղ պարզապես չի եղել այս բնությունը, այս ծառերը չեն եղել, մի քանի ծառեր այն կողմի վրա էր։ Ջրաղացը հիմա էլ չի աշխատում, եւ ոչ թե այն պատճառով, որ այն պետք չէ, այլ եւ զավար կարող են ծեծել եւ ալուր աղալ, աշխատում է, պարզապես որ հանել են ոռոգման ջրերը, հիմա ջուր չկա, չի աշխատում, աշնան աշխատում է, ծմեր աշխատում է, գարուն աշխատում է, պարզապես երկու ամիս չի աշխատում։ Այստեղ էլեկտրական հոսանքը օգտագործվում է միայն լուսավորության համար, իսկ ջրաղացը սպասում է միայն ջրին, որպեսզի վերսկսիր անվերջանալի պտույտը։ Հորից ես, պապերից ես, բրոնց տեղ են ապրել եւ ես եմ ապրել ու ապրում եմ որպես իմ հոգե հարազատ, իմ հայրենիք, որպես իմ տունս։ Աշոտի համար աշխարհի առանցք իր հայրենիքն է, հայրենի գյուղը, ջրաղացն ու ձորը, այստեղ յուրաքանչյուր ծառ ու թուփ իր պատմությունն ունի ու իր անունը։ Յուրաքանչյուր մարդ, այո, պետք է ինքը կառուցի իր դրախտը։ Յուրաքանչյուրը ձգտում է կառուցել իր փոքրիկ դրախտը, իսկ Աշոտը շեն է պահում այն դրախտը, որը ժամանակին կառուցել են նրա պապերը։ Տիգրան Բաղուժյանն, Արտակ Արապետյան, Մարտունու Զանգակ հեռուստաընկերություն, հատուկ լրաբերի համար։